բոլորը ճանաչում եք Արմենին։ Հիմա քանի որ Արմենը փակի տակ է եւ չի կարողանում իր տեսաուղերձները, դուք կարող եք իմ հետևը կանգնել, մեր հետևը, բարձր պահել դա, իր տեսաուղերձները իրականացնել, եւ գիտեք նաեւ, որ Արմենը իր բոլոր ուղերձները սկսում էր «Բարև ձեզ, պարոն Փաշինյան, էլի ես եմ» հայտնի արտահայտությամբ։ Քանի որ Արմենը փակի տակ է եւ չի կարող ասել, մենք Արմենավարի մեկ բառ փոխելով սկսենք մեր տեսաուղերձը։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան, հիմա ես եմ։ Եվ հիմա նայեք, ես փորձել եմ, որպեսզի ավելի պատկերավոր, ահասարսուռ, սենց ինչ որ այս ձվածեղային ահաբեկչությունը լինի, հագնվել եմ ձվածեղի գույնի, ամեն ինչ աքսեսուարները այդ գույնի մեջ ենք, համահունչ ենք ընտրել, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Արմենը հրաշված էր միշտ հանդես գալիս, ինչպես նաև ում կրկնօրինակել էր ինքը Փաշինյանին, նա էլ է արդեն հրաշված հանդես գալիս։ Ես չեչեն գրոհայինի հրաշով եմ, որպեսզի ավելի ահաբեկչական ձվածեղ լինի։ Ես էլ ահաբեկչական խմբի անդամ եմ։ Ասեմ, որ ես բլոգեր չեմ, խոհարարական հմտություններ չունեմ, ահաբեկչությունից առավել ևս հեռու եմ, եւ քավ լիցի, այդ պատճառով, քանի որ ես չեմ կարող մի ռաունդում ցելի խոզ տերորի ենթարկել եւ մենակով խանձել, չեմ կարա, ինչպես հայտնի տեսանյութի հերոսը, ինձ կօգնի իմ ընկերը, միայնակ ես չեմ կարող։ Հիմա եկեք հայտնի տեսանյութի, տեսել եք այդ տեսանյութը, չէ՞ բոլորդ, անցած նոր տարի, չեմ ուզում երկարի, որպեսզի կարճ լինի։ Սուրբ Զատիկին նոր տարուց մնացած հին բաստուրմա սուջուխը վերցնում են, կտրտեց պարոն Փաշինյանը եւ այդպես սկսեց տեսանյութը, նրան կրկնօրինակեց Արմենը։ Բաստուրմա սուջուխը սկսում են կտրտել դանակով, սա ֆիքսենք, դանակով, խոհանոցային դանակով, բաստուրմա կտրելու։ Բայց այդտեղ մենք խնդրի առաջ կանգնեցինք, քանի որ նախկին նոր տարիների բոլոր բաստուրմա սուջուխները, են բոբո նախկինները թալանել էին ու գցեցին մեր խեղճ վարչապետի գրպանը, ինքն էլ այդպես անխնա կտրտեց ու լցրեց ձվածեղի մեջ, մենք չկարողացանք գեթ մեկ հատիկ հին բաստուրմա կամ սուջուխ հայթայթել, այդ պատճառով կարող ես թավան դնել, ձեթը լցնել, ես ուրիշ բան հայտնաբերեցի, հիմա ձեզ ցույց կտամ, բոլորը տեսել եք, այդ լսեցիք այդ հայտնի աստղիկների շուխուրը, որտեղ շուխուր դրեցին ու այդպես էլ չգտան։ Ես գտել եմ այդ աստղիկները, ժողովուրդ, որ եւ ավել մեր ձվածեղը ավելի ահաբեկչական ա լինելու։ Բաստուրմեն սուջուխը այդքան տերորիստական են, բայց այդքան չէ։ Այս աստղիկները, որ այդպես բոլորով խոսում էին, ես գտա վերջապես, նայեք, մանր աստղիկներ, իտալական են, իտալական, հատուկ սիցիլիական մաֆիայի կողմից պատրաստված եւ ուղարկված ահաբեկչության համար, իտալական սիցիլիական աստղիկներ են։ Ձեթը արդեն ճտճտում է, որտեղ պիտի ահաբեկչության ժամանակ ճտտոց, պտտոց, տենց բաներ կա, էլի, որ ձայներն էլ համահունչ լինի։ Հիմա սկզբից լսում ենք այս ահաբեկչական աստղիկները։ Խնդրեմ, առաջին ակտը։ Առաջին ակտով աստղիկներն էլ պիտի ճտճտան, պտտան, այտենց, հա, այսպես, որպեսզի հրաբուխ զվի, այսպես ասած, հայերեն, հա։ Եվ հիմա քանի որ ձեթը ճտճտում է, երկրորդը ձուն է, չէ՞։ Ահա։ Երկրորդը դե ձվածեղը առանց ձվի չի լինում, պարզ է, որ պետք է ձու լինի, բայց մենք օգտագործում ենք պանիրի դանակ, սա ֆիքսենք։ Տեսեք, խոհանոցային դանակ, ուղղակի կոտրում ենք ձուն եւ լցնում ենք այդ ահաբեկչական աստղիկների վրա։ Խնդրեմ, սա է երկրորդը։ Համարյա վերջացնում ենք, մենք շատ աքսեսուար, մերը պարզ տենց ձվածեղը խառնում ենք մի հատ, որպեսզի Աղը դանակը ֆիքսեցիք, պանիրի դանակը։ Աղը, աղը։ Հազիվ պանիր ձու է ջարդում։ Ահա։ Մենք ունենք եւս մեկ արգելված վերջին հակաօրինական աղը։ Աղն էլ ա, չէ, օրենքով արգելված։ Այո։ Պատրաստ եմ աղին։ Սպասեք, սպասեք, աղը պետք է լցնեմ։